Կառավարությունը հավանություն տվեց ընտրակաշարքը քրեականացնող օրենսդրական նախաձեռնությանը։ Հրազդանում ստեղծվում է նոր ազատ տնտեսական գոտի, նախատեսվում է ներգրավել 200 շահագործող կազմակերպություն։ Ամուսարից օգտակար հանածոների ապօրինի արդյունահանման փաստով քրեական գործ է հարուցվել։ Ավազահատիկ ՍՊ-ն նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանին և նախկին ոստիկանապետ Ալիք Սարգսյանին մեղադրում է արհեստական խոչընդոտներ ստեղծելու մեջ, գործը ՀԿՑ-ում է։ Ադրբեջանը հետախուզում է հայտարարել Դեն Բիլզերյանի նկատմամբ Լեռնային Ղարաբաղ այցելելու համար։ Երևանի 2800-ամյակի միջոցառումները հետաձգվում են, դրանք տեղի կունենան հոկտեմբերի 20-ից 21-ին։ Ազգային ժողովը սեպտեմբերի 6-ին կգումարի արտահերթ նստաշրջանը։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը հայտնաբերել է Միացյալ Նահանգների կողմից հետախուզվող Թուրքին։ Չինաստանը Հայաստանին է նվիրաբերում շտապ օգնության 200 նոր ավտոմեքենա։ Հայաստանն Ալբանիայի համար սահմանում է առանց վիզայի ռեժիմ։ Իսրայելը մեղադրանք կառաջադրի դրոն արտադրող ընկերությանն Ադրբեջանի պահանջով հայ զինվորներին ռմբակոծելու համար։ Վրաստանի վարչապետ Մամուկա Բախտաձեն պաշտոնական այցով ժամանել է Բաքու։ Վարդան Մինասյանը հրապարակել է Հայաստանի ազգային հավաքականի կազմը։ Սամվել Կարապետյանը ներառվել է Forbes-ի վարկածով ամենաազդեցիկ 100 ռուսաստանցիների ցանկում։